ինման լինեն, որ ծոուն չխորտակվեն այդ երիտասարդները։ Ուրեմն ի տարբերություն մնացած սպորտաձևերի, ես չեմ ուզում մնացած սպորտաձևերի ինչ-որ բան ասեմ, բայց կան սպորտաձևեր, որ թույլ են տալիս քան մարդուն, մեզ թույլ են տալ լրիվ թիմով, բոլոր մրցումներին, բացի օլիմպիական խաղերից, իսկ այս օլիմպիական խաղերին եկող, գալի Փարիզյան օլիմպիական խաղերին, մեզ թույլ են տվել, ոչ թե թույլ են տվել, այլ մաքսիմումը 3 տղա, 3 աղջիկ են, որովհետև մարդկային քանակը, մասնակիցների քանակը պետք է լինեն 60-60, որից 10-10 դու հասկանում ես, չէ՞, աղջիկ տղաների մասին է խոսքը, 10-10 պետք է լինեն մայրցամաքայիններ, սպիտակ քարտ են ասում, իսկ մնացած 50-ները պետք է ֆեդերացիաները իրենց համար ձեռք բերեն, մենք են այն ֆեդերացիաներից ենք, որոնք մաքսիմում կարող են ձեռք բերել 3-ական, չգիտեմ աղջիկների վիճակը կհասցնենք թե չէ, բայց ամեն դեպքում 3-ական, դա դեռ չի նշանակում, թե մասնակցություն, ինձ պետք է միայն մասնակցություն, ինձ պետք է որտեղից էլ պատվող գա։ Աշխարհի առաջնությունն էլ սեպտեմբեր ամսին է, Սաուդյան Արաբիայում է, բայց գիտեք ինչ կա, դեռ մի քիչ տվել եմ իրենց հանգիստ, որ կյանքում այդ բանը չեմ այլ, տեսնեք ինչ կստացվի, 10-15 օր կհանգստանան, հետո նոր կսկսենք պատրաստվել, և այդ նույն տղաներից նույն պահանջն ունեմ ես, միևնույնն է, նույն մեդալների պահանջն ունեմ, կստացվի, ինքս իմ նկատմամբ ունեմ այդ պահանջը, կարող եմ հասնել դրան, փառքս, չեմ կարող հասնել, այդ էլ արդեն ինչ անեմ։ Այո, դա Սիմոններ, որը նոր էր բուժվել, նոր այն աշխարից հետո նոր կարգավորվում է, և եզրակացության եկա, որ նա ավելի շատ կարող է բարձրացնել, չնայած ես ձեզ ասեմ, որ Սիմոնը այն մարզիկներից է աշխարհում, ծանրամարդի այն մարզիկներից, որ կարող է ցանկացած կիլոգրամ բարձրացնել, եթե լինի կարգապահ, եթե լինի աշխատասեր, եթե վնասվածքներն իրան այդքան չխեղդեն։ Խնդրեմ։ Պարոն Անդրեյան, ես կուզեմ ձեր կարծիքը լսել օլիմպիական քաշերի մեր գրանցած արդյունքների, և արդեն սկսում է հայ ճանապարհ դեպի Փարիզի խաղեր, ինչ ներուժ ունենք և մարզիկները աճելու որքան է հնարավոր։ Ուրեմն օլիմպիական քաշային կարգերի համար ես ինչու եմ հիմա գոհ իմ արածից, իմ աշխատանքից, որ դա Կարապետյան Անդրանիկի 89 կիլոգրամ, այսօր մոտիկ մարդ այդ կիլոգրամներին չկա, պատկերացրեք պոկու վարժությունից ինքը 4 քաշային կարգի չափ բարձրացրեց, եւ 89, եւ 96, եւ 102, եւ 102-ից 109 կիլոգրամների չափ, այդպիսի դեպք եղել է Յուրի Վարդանյանի մոտ, որը 2 քաշային կարգի ավել եղել, մենք դա համարել ենք ֆենոմեն, սա դեռ ֆենոմեն չէ, ֆենոմեն կդառնա հետո, որ կխոսանք, ճիշտ աշխարհի ռեկորդ կամ եվրոպայի ռեկորդ անել դեռ ֆենոմեն չի, այսինքն դա պետք է կրկնել, դա պետք է ավելացնել, եւ այլն, 102-ում ունենք, և Գասպարյան Սամվելը պետք է իջնի 102, և դե ունենք Կարապետյան Գարիկը, որը և տեսակ երիտասարդ հասակում ինչպիսի կիլոգրամներ բարձրացրեց, և նաև ծանր քաշում, ահա մեր օլիմպիական քաշային կարգերը, որտեղ որ դուք ինքներդ եք տեսնում, ուրախալի է, ցանկալի է, որ դրանց վնասվածքներ չլինի, և կարողանան մարզումները շարունակեն, տեսնեք ինչ կա։ Իսկ աղջիկների մասով ինչ կասեք, որ առանձնացնեք։ Աղջիկների, հա, աղջիկների մասով էլ ասեմ, քանի որ ես ասի, որ ֆեդերացիայի քարտուղարն եմ գլխավոր, իմիջանոց ասեմ, ես դժգոհ չեմ նրանցից, որովհետև հայկական աղջիկների մենթալիտետը վերցնելով հանդերձ բավականին լավ է, բավականին լավ է, հաճախումներն էլ բավականին լավ է, կան ծնողներ, որոնց իրենց աղջնակներին բերում են մարզումների, բայց դեռ բավական չէ, որպեսզի կարողանանք այդ արդյունքների մասին խոսանք։ Նամանավանդ որ այսօրվա դրությամբ այն մեդալները, որ շահեցինք, ոչ օլիմպիականի։ Հրիպսեի մասին կարող եմ առանձին խոսել, ինչ ասելու բան կա, երկու տղա ունի, շատ փառք իրեն, ունեցել է մեծ արդյունքներ, հիմա էլ ուզում է վերադառնալ, և ինչ-որ տեղով վերադարձավ, ապացուցեց, որ ինքը կարող է դեռ ինչ-որ մի բան անել, տեսնենք, դա Աստված կարողանա ավելի շատ վարձացնի։ Պատճառն ասեմ ձեզ, նախ Գարիկը արդեն դեռ եթերևս երկու մրցում էլ ունի խոշոր,
Եվրոպայի առաջնությունը մինչև 20 տարեկանների եւ աշխարհի առաջնությունը։ Աշխարհի առաջնությունը նա պետք է իրեն ապացուցի իրեն կիլոգրամները, որպեսզի կարողանա միավորներ հավաքի օլիմպիական խաղերի համար, որովհետեւ 5-7 մրցումից 5-ը պետք է միավորներ ամենաշատն ու որ հավաքի, նա էլ կմասնակցի։ Իսկ ես հաղթելուց հետո մարզիկին ռիսկի չեմ դիմում, ինչ ու էի զարմացնելու։ Աստված չանի վնասված կստանար, ով պետք է պատասխան տա դա, ես։ Կասեն հաղթել, հաղթելուց ինչ ես ուզում, էլ մեկ էլ հաղթեր, նախ երկրորդ մեդալով ոսկեր ինչ ես ուզում։ Ու հետո ինչ։ Ինձ երկամարդի գումարն է դե ամեն շատ հետար կրում։ Մնացած բանի համար էլ ես ասեցի քեզ վնասվածքից վախենալու։ Նախ երկրորդն էլ երիտասարդ է ինքը, այդ երկամարդի գումարը ինք առաջին անգամ արեց 10-15 կիլո ավել իր արածից։ Եթե դա կարողանա կրկնի Եվրոպայի երիտասարդների կամ աշխարհի առաջնությանը, կլինի հրաշալի։ Առել տարբերություն կա, դուք մոռանում եք, թե Անդրանիկ ինչ վարժությունից է վնասված կստացել և ինչպիսի վնասված։ Մինչև այսօր հեռուստատեսության կադրերի մերևում է նրա թևի ջարդելը և դրանից հետո վերադառնալ։ Այսինքն չի վերականգնվի, նրա ավելի շատ չի կարողանա։ Նա բարդուններին արդեն 200 կիլոգրամ էլ է բարձրացել, բայց ստեղ նա չի ուղարկի, ինչի համար, այդ նույն պատճառով, որտեղ նա ոչինչ չէր տալի իրեն, 205-6-ն էլ ես ուղարկեցի իմանալով անդերձ, որ նա չէր բարձրացնի, իմանալով անդերձ, գիտեմ կրծքի կվերցնի, կանգնի, դրանից ինքը վնասված չի ստանա, այսինքն փորձեցի իրեն, որ աշխարհի ժամանակ ինքը պատրաստ լինի դրան, այդ վախը, բան, այդ ամեն ինչ անցնի իր մոտ, մեկ էլ Լալայան Վարազդատին ես այդ փորձարկումն այդ 218 կիլոգրամը, որպեսզի նա տեսնի, որ մոտիկ է, լաշայից հեռու չէ, ես գիտեի, որ չէր բարձրացնի, բայց անպայման ուղարկեցի, որպեսզի կարողանա, այսպես ասած, ծանոթանա այդ կիլոգրամներին։ Իսկ 250-ը Լալայանի։ Այո, պարամարզումներին բարձրացրել էր ինքը։ Ինքը բարձրացրեց։ Եկի շարաչ եմ ասեցի, ձեր նպատակն է, որ 10-10 չեմպիոն լինի, բայց այդ քաշային կարգերը բոլորը չունեն։ Կարող եք նպատակած, եթե 10-10-ն լիներ, էլ ինչ պետք է հարստայիք, 11-րդը կարող էր չեմպիոն դառնա, իհարկե չէ, որտեղ չէր կարա մասնակցի, Լաշային կարող էր հաղթել այսքան ժամանակ, մինչև այսօր, միայն Սիմոնը, բայց նա չկարողացավ այդ վնասվածքների, դա քաշային կարգի փոխելու, այդ տակտիկային, այդ տեխնիկային դիմանալ, և նա Լաշան առայժմ մնում է որպես անպարտելի ծանրորդ, հրաշալի մարդ է, հրաշալի տղա, մեր տղաների հետ շատ մոտ, շատ ընկեր, ընկերասեր ու ընկեր մարդ է, շատ ժամանակ ասում է, դու վրացի չես, կես հայ ես, նա կատակով։ Դուք սարսափելի բառ ասեցիք, եթե, այդ եթեն դուք իրեն կհարցնեք, անցանք առաջ։ Չէ, չի մազնակցի, որտեմ նախ նրան վնասվածքը ողնաշարի դիրքի մասին է խոսքը, որ ծանրամարտում շատ դժվար է դա, այսինքը կարողացավ անել այն ինչ որ կարող էր, հիմա նա կարող է զբաղվել իրեն հարցերով, ինստիտուտն ավարտել է և այլ և այլ կարող է ապրել իրեն կյանքով։